Գտնվում ենք Մաշտոց փողոցի վրա։ Ավելի կոնկրետ Մաշտոց Խորենացի խաչմերուկում։ Ունենք 3 սենյականոց, շատ գեղեցիկ վերանորոգված, կահավորված բնակարան, ընդհանուր 82 քառակուսի մետր մակերեսով։ Սա մեր հյուրասենյակն է, շատ հարմարավետ դասավորվածությամբ։ Գալիս ենք խոհանոց։ Կարելի է ասել միաժամանակ խոհանոցը համ հյուրասենյակում է, համ առանձնացված է։ Ընդհանուր ներկառուցված տեխնիկայով գնում ենք դեպի ննջասենյակ։ Նշեմ նաև, որ գտնվում ենք 5 հարկանի քարաշենքի 5-րդ հարկում, ասեմ նաև, որ 5-րդ հարկի բնակարանների մեծագույն խնդիրներից մեկը դա տանիքի խնդիրն է։ Ասեմ, այստեղ այդ խնդիրը մենք չունենք, որովհետև տանիքը գտնվում է գերազանց վերանորոգված վիճակում։ Սա մեր առաջին ննջասենյակն է։ Գնանք մեր երկրորդ ննջասենյակը։ Խնդրեմ, հարմարավետ, գեղեցիկ լուսային ձևավորմամբ։ Էսի պահարան չի։ Այս դռան հետևում մեր ներկառուցված պահարանն է, զգեստապահարանն է։ Գնացինք դեպի լոգասենյակ սանհանգույց։ Խնդրեմ, հարմարավետ, գեղեցիկ կահավորված, միասին։ Եվ իհարկե մեր նախասրահը։ Ուրեմն բնակարանի արժեքը 250 հազար ԱՄՆ դոլար։ Ամբողջությամբ վաճառվում է գույք տեխնիկայով միասին։ Նշեմ նաև, որ տանիքի խնդիր ընդհանրապես չկա, վերանորոգված գերազանց վիճակում։ Զանգահարում եք նշված հեռախոսահամարներով, գալիս եք տեղում դիտարկում եք բնակարանը, կայացնում եք ձեր որոշումը։